Գյումրին պատրաստվում է քաղաքապետ ընտրել քաղաքացիական պայմանագրի թեկնածուն Շիրակի մարզպետ Հովհաննես Հարությունյանն է։ Կառավարության նիստից հետո մարզպետը լրագրողներին ասաց, որ որոշումը կայացվել է կուսակցության վարչության նիստում։ Կարծում է, սոցհարցումները ցույց են տվել իր աշխատանքի արդյունավետությունը։ Գոյություն ունեն հարցումներ, երբ որ շտում է մարդկանց կողմից և վերաբերվում է ռեալ անձի աշխատանքի վերաբերյալ տարածված ընդունելի և չընդունելի գումարի հետ կապված։ Ինչու էր էկոնոմիկայի նախարարը պատերազմի հետևանքով տունը կորցրած քաշաթաղցուն առաջարկում սնանք ճանաչվել ու այդպես բանկերի հետ պարտք ու պահանջ փակել։ Մարդը սխալվելու իրավունք ունի, հայտարարեց Քերոբյանը։ Լրագրողները մի պահ կարծեցին, թե նախարարը փոշմանել է այդ առաջարկի համար։ Պարզվեց, սխալվել էր քաշաթաղցին վարկ վերցնելով։ Հիմա եկի ցույց տալիս սխալվել և բնականաբար ես որոշե անօրինական բան չեմ առաջարկել։ Քերոբյանի հայտնի կոչը մեծ իրարանցում էր առաջացել, հետո համացանցը քննարկում էր քննադատում, թե նախարարը սեփական օրինակով է առաջարկն արել։ Պաշտոնյան կտրականապես հերքեց խոսակցությունները, թե ինքը կապ ունի սուպերմարկետներից մեկի սնանկացման ու փակման հետ։ Անդիմեն մեղադրանքը եւ այն պահին, երբ որ ես դուրս եմ եկել տարից, այդ ընկերությունը նորմալ աշխատել է։ Առողջապահության նախարարը հայտարարեց, պետ պատվերներն էլի լինելու են, սակայն համացանցում շրջանառվող փաստաթուղթը իրական է։ Տարակեսին, այո, ուղարկվել է դրություն, որ բժշկական կազմակերպությունները մնան իրենց պայմանագրային, ուրեմն, գումարների շրջանառվելու և դիմելիության, ուրեմն, հոսքից բախված սպասարկեն ըստ հերթագրման սկզբունքի։ Մեկնաբանելով հոկտեմբերի 1-ից պատվաստվելու կամ թեստավորվելու պարտադիր պահանջը, Անահիտ Ավանեսյանն ընդգծեց. գործատուն իրավունք ունի արգելել պայմանը չկատարող աշխատակցի մուտքը աշխատավայր, իսկ պարբերաբար բացակայությունները հիմք են աշխատանքային պայմանագիրը միակողմանի լուծարելու։ Աիդա Կարապետյան, Սիմիկ Մայիլյան, Էպիկենտրոն։